Ախալքալաքի մունիցիպալիտետի քաղաքապետարանում խորհրդարանի պատգամավոր Հենզել Մկոյանի աշխատասենյակում, ինչպես արդեն տեղեկացրել էինք, ապրիլի 15-ին պատգամավորն անցկացրեց տեղական զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչների հետ՝ Մամլո Ասուլիս։ Նախորդ տեսանյութում մենք ներկայացրել էինք ճանապարհաշինության մասին։ Հաջորդի հերթական հարցը, որ հնչեց, մեր ATV 12 հեռուստատեսության կողմից էր։ Այն վերաբերվում էր Ախալքալաք հին բերդաքաղաքի հիմնանորոգման թեմային։ Վերսիելի ախալքալաքիներին ուզում եմ այդ թեմայով էլ խոսեմ։ Ամսուինին ես հանդիպել եմ պարոն Բիդինա Իվանիշվելու հետ, ու նրա հետ խոսելուց հետո տարբեր ասենք հարցերի շուրջ ես նրան խնդրեցի, որ մեր ախալքալաքի ժողովուրդը շատ է ուրախացել, որ Աբաստունանում, դուք գիտեք, կառուցվում է շատ գեղեցիկ փոքրիկ քաղաք, որտեղ նույնիսկ մեքենաներին չի դուլադրվում վարել, պետք է մենակ էլեկտրոմոբիլներ լինեն։ Սիմեր ժողովը շատ է ուրախացել, ու բացի դրանից մենք ուրախ ենք, որ այդ որժումում կա, լավ ասենք տուրիստների համար հանգստատեղեր, Ախծխայում Ռաբատն է, Վարջան, բայց տուրիստները, որ գալիս են Ախալքալաք, ասենք ոչ մի տեղ չկա, որ տուրիստը գնա, ասենք իրեն, ասենք ժամանակ անցկացնի կամ ինչ-որ տպավորություն մնա։ Ասեց, որ այդպիսի տեղ ունեք, ես նրան ցույց տվեցի այս նկարները, ուրեմն մեր պեստերի նկարները նրան ցույց տվեցի այս բոլոր, նրա դուրը շատ եկավ, ու էլի զանգեց, քանի որ ես բոլոր ֆինանսավորման հարցերը հիմնականում կատարող եմ մեր ինֆրաստրուկտուրայի նախարարությունն է Տիգի Մայային, ու ասեց, այ Ախալքալաքում, Ախալքալաքի մաժարիտար դեպուտատ իմ մոտ այսպես հարց է բարձրացնում, որ ինչի՞ պիտի տուրիստները գան Ախծխա, Բորժոմի, Վարջա, ու ասենք տեսարժան լավ տեղեր լինեն, իսկ Ախալքալաքում ոչ մի բան չկա։ Նա ասեց, որ ես նկարները տեսել եմ, ինձ դուրս շատ եկել, ու խնդրեց, որ ես հարցը ֆինանսավորի մեր ինֆրաստրուկտուրայի նախարարությունը, ու վերջում ավելացրեց, եթե հանգարց այդ ֆինանսավորումը մինիստրությունը, նախարարությունը այսօր այս տարի չկարողանա որոշել, կարող է օգտվել իմ ֆոնդից։ Հարգ ենք համարում մեր բնակչությանը մեկ անգամ ևս իրազեկել, որ Բիդինա Իվանիշվիլիի անձնական ֆոնդից $2 million է տրամադրվել Թբիլիսիի Սուրբ Գևորգ եկեղեցուն, իսկ Պետրոս Ադամյանի անվան հայկական պետական դրամատիկական թատրոնին $12 million։ Ես առաջի հերթին խնդրեցի, ասեցի, որ այնտեղ պետք է առաջի աշխատանքը պարիսպների հարցը որոշվի, որովհետև անհնար է այնտեղ մտնելը, դուք գիտեք, որ մտնում եք այնտեղ բոլոր այդ կողքի գյուղի, ասենք մարդկանց անասունները գտնվում են այդտեղ, ու անհնար են դեմ մանգալը։ Դրանից երրորդ օրը էլի մենք հանդիպեցինք ինֆրաստրուկտուրայի նախարար և տեղակալների հետ, նրանք ասեցին, որ ֆինանսավորման հարցը իսկապես որոշած է, բայց քանի որ դա շատ հին վերջ է, մենք պետք է համապատասխան հանձնաժողով ստեղծենք, որտեղ պետք է լինեն հնագետներ, պատմաբաններ, ես գիտեմ, այդ բոլոր այն մարդիկ, որ տեղեկացված են, այդ հանձնաժողովը, այդ խումբը պետք է տեղումներ կատարի, որպեսզի ճիշտ նրանք այդ ինֆրաստրուկտուրաները, ասենք Փարիզը նայեն որտեղից է գնալու, ասենք ինչ-որ մի բան պետք է կառուցեն, ճիշտ կառուցեն, որպեսզի էկուց դա այդպիսի գործ է։ Ժամանակ է պետք, էլի եմ ես ուզում եմ ժողովուրդը, որ գիտենա, դրա համար ժամանակ է պետք, հարցը լուծած է, դա կլինի, պետք է մենակ սպասել։ Հաջորդ հարցի մասին, որը վերաբերվում էր ավտոմեքենաների տեխնիկական զննման գործընթացին, որը դարձյալ մեր բնակչության համար բավականաչափ մտահոգիչ հարց է, բարձրացվեց մեր ATV 12 հեռուստատեսության կողմից։ Դուք գիտեք, ես բոլորը, ես որ ասում եմ, դա մենակ իմ աշխատանքը չէ, սա թիմային աշխատանք է, ես մեր թիմը ուրեմն շատ լավ, ուրեմն ամեն երևի օր մենք հեռախոսով իրար հետ խոսում ենք, ամեն շաբաթ մի երկու անգամ ես հանդիպում եմ մեր քաղաքապետերի հետ, Սակրեբուլոյի նախագահի, Սակրեբուլոյի անդամների հետ, սա թիմային աշխատանք է, սրա մասին մենք մի քանի անգամ այդ հարցերը բարձրացրել ենք, դա օրենք է, որ պետք է անպայման լինի, իհարկե ժողովուրդը ճիշտ է, ասում են, որ ճանապարհները մեր վատ են, նույնիսկ ինձ դիմել են, ասել են, որ այ ես այդ իմ մեքենայի այդ դեմի ապակին փոխել եմ, որ գնայի այդ տեխաս մոտրի, նորից քարախփես, նորից ճարտեց, ու ես այդ հարցը էլի եմ բարձրացրել,
բայց այս հանդիպմանը չէ, մի 20 օր առաջ, որ մեր մոտի ճանապարհները շատ վատ են, ու ոչ թե 60 լարի համար է ժողովուրդը բողոքում, որ 60 լարին պետք է մուծի, որ ասենք այդ տեղաս մոտրը անցնի, այլ մեքենաները, քանի որ հին են, այդ ճանապարհները վատ են, այդ Շուշա այդ իրանց ապակիները շուտ-շուտ ջարդվում են։ Ես նույնիսկ այդ օրինակը բերեցի, որ մեր գյուղերում 100 մարդուց 70 ունեն Ford մեքենա, որ իրանց շատ պետք է, այդ Ford-ը գիտեք, նրանք համ որպես մարդադար են օգտագործում, համ բեր տեղափոխելու համար այդ Ford-երի, ասի 80%-ի այդ բաները, դեմի ապակիները ջարդված են, հիմա այդ մարդիկ պետք է չաշխատեն, այդ կարտոֆիլը պետք է չմշակեն, այդ բոլորը նրանք տեղեկացված են, ու դրանից հետո ասել ենք, որ այ այդ ոչ թե 60 լարու համար է ժողովուրդը բողոքում, այլ որ մինչև այդ դեմի ապակին է փոխում, մինչև այդ ասենք ինչ-որ աշխատանքներ է կատարում, 700 լարի այդ մարդու վրա ուրեմն ծախս նստում, որ հետո գնա նոր տեղաս մոտր անցնի, հենց դա է պատճառը, որ 800 լարի ամեն մեկը չունի։ Իրանք այդ բոլորը լսել են, հիմա դա օրենք ամբողջ Վարաստանի համար, եթե ասենք թույլ տան կոնե դեմի ապակու համար, որպեսի ներեն, այդ մենք այդ հարցի պատասխանը սպասում ենք, թե երբ կդա, բայց բոլորին ասած այդ մասին։ Հաջորդ հարցը, որը Փարվանա հեռուստատեսության լրագրողի կողմից հնչեց, վերաբերվում էր Վրաստանի քաղաքացիություն ստանալուն։ Հարցը ձևակերպվելուց մեջբերում արվեց երկրի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլի ախալքալաքում այդ մասին արած հայտարարությունից։ Ճիշտ է, երեկ մեր Տիգին Սալոմեն գտնվում էր ախալքալաքում, նա գնացել էր Թբիլիսի ու ինքը մեծ ուրեմն այսպիսի պրեսային տվել է, որ շատ լավ են նրան ախալքալաքներ ընդունել, բայց դուք շատ ճիշտ եք, այդ հարցը մենք բարձրացրել ենք, այ մի օր առաջ, եթե հիշում եք, ախալցխավ, երբ նա հանդիպեց մեր մերերի հետ, ես էլ էի այնտեղ հրավիրված, բայց քանի որ այստեղ ուրիշ հանդիպումների չգնացի, մեր համտիկին Անին, համը պարոն Յուրան, այդ հարցը նրան բարձրացրել էին, ասել էին, որ ուրեմն այդ վերջերս ասենք 50-60 մարդիկ, որոնք որ ուզում են քաղաքացիության իրենց հարցերը լուծել, դիմում են համապատասխան ազնվաժողովին խմբին ու միշտ պատասական է, մեծ մասին 70-80% մերժվում են, նա այնտեղել էր ասել, երևի դուք լսեցիք այս ելույթի մեջ էլ նա ախալքալաքում նշեց, որ պետական լեզուն պետք է գիտենալ, մենք բոլորս գիտենք, որ պետական լեզուն գիտենալը լավ բան է, իհարկե եթե մանկապարտեզից, ինչպես նա ինքը նշեց, որ մանկապարտեզից սկսեն, ավելի ճիշտ է, բայց պրոբլեմը նրանում է, որ այդ հարցը ես վերջերս, որ պատվիրակությունով գտնում էի Երևանում, այնտեղ մեզ հետ էր նաև Թեա Ծուլուկյանին, որը հիմնական այդ հարցը արդեն ավելի շատ այդ կոմիսիան ղեկավարում է Թեա Ծուլուկյանին, քան մեր պրեզիդենտը, որովհետև հիմնական այդ հարցի ժամկետ այդ կոմիսիայի անդամներն են լուծում, ես նրան խնդրեցի, որ այլ 40-ից բարձր մարդիկ, նրանց համար շատ դժվար է պետական լեզուն սովորելը, այլ նրանց հարցը ինչ պետք է լինի, հասկացանք մանկապարտեզում, դպրոցում, հլը կարելի է 20-25 տարի, 40-50-60 տարեկան մարդիկ, ու այդ հարցը ես ինչքան գիտեմ նախարարել է ախացխալում ասել, բայց Թեյան մի ամիս առաջ Երևանում ասեց, որ երևի աշնանը մենք մտածենք ինչ-որ թեթևացված ձև, որպեսի այդ հարցումները վերացական լեզով թեթևանա, ասենք, որպեսի այդ ում հասակը, որ այն է, որ չեն կարողանում տիրապետեն, նրանք էլ ունենան քաղաքացիություն, պետք է մինչև աշուն սպասենք։ Ռադիոնորի լրագրող Անահիտ Զալալյանի բարձրաձայնած հարցը վերաբերվում էր համընդհանուր սանմակրմանը, մասնավորապես Ջիգրաշենի տարածքում։ Սիրելի ժողովուրդ, ուրեմն Զադիկն է մեր Սուրբ, դրա համար ես կուզեմ մեր ժողովրդիս, մեր Նինոս Մինդայու ախրկալագու բոլոր ուրեմն ժողովրդին ես ուզում եմ խնդրել, մենք ուզում էինք այդ շապատորյակ անենք մինչև Զադիկը, որպեսի այդ մաքրեինք մեր փողոցները, ասենք հարևանը, այդ բագերը, կամ ասենք դեպի քաղաքից դուրս ճանապարհը, բայց քանի որ մեր ղեկավարությունը, մեր մերերը այսօր ասեցին, որ նրանք նայել են այդ օրերին, մենք ուզում էինք ամսու 17-ին, 18-ին այդ շապատորյակ անենք Նինոս Մինդայու ախալքալաքում,
Ajelem, bazru, SPV, menacelem, polorul de cadren, polorul de cadren, macrazartic.